Բարև ձեզ։ Այսօր Աստվածաշնչից մենք կխոսենք մի թեմայի շուրջ, որ շատ մարդկանց է անհանգստացնում։ Գոյություն ունեն արդյոք փոքր մեղքեր, որոնք Աստված հաշվի չի առնում։ Ինչ է ասում Աստվածաշունչը մեր աննշան արարքների մասին։ Կան արդյոք այնպիսի արարքներ, որ շատ չնչին են, և Աստված դրանք չի հիշում, և դրանք չի նայում։ Կան ընդհանրապես մարդիկ, ովքեր կարծում են, որ Աստված պետք է անհապաղ և անմիջապես պատժի ամեն մի արարք, որպեսզի մարդիկ ուղղվեն։ Կան մարդիկ, ովքեր մտածում են, որ հակառակը, Աստված ընդհանրապես հաշվի չի առնում մեր փոքր և աննշան արարքները։ Եկեք այսօր այս թեման մենք պարզենք Սուրբ գրքով և տեսնենք երկու անձնավորություն, երկու հերոս Աստվածաշնչյան և նրանց կյանքում, թե ինչպես դրսևորվեց այդ ամենը։ Կան արդյոք փոքր մեղքեր կամ փոքր արարքներ, որ չեն անդրադառնում մեր փրկության և մեր կյանքի վրա, որ չեն ազդում այդ ամենը։ Դավիթը և Գողիաթը և Սավուղը։ Դավիթի ու Սավուղի տարբերությունը, ինչի համար Աստված ընտրեց Դավիթին և ինչու համար Աստված մերժեց Սավուղին։ Երբ որ Սավուղը նոր էր ընտրվել թագավոր, Աստված առաջի հանձնարարությունը տվեց Սամվել Մարգարեի միջոցով։ Դա մենք կարդում ենք առաջի թագավորած 10-րդ գլխում։ Առաջի թագավորած 10-րդ գլուխ։ 8-րդ համարը։ Եվ ինձանից առաջ գաղգաղա իջնես, Սամվել Մարգարեն ասում է Սավուղին։ Եվ ինձանից առաջ գաղգաղա իջնես, և ահա ես քեզ մոտ պիտի իջնեմ ողջակեզներ և խաղաղության զոհեր մատուցանելու համար։ 7 օր սպասես, մինչև որ ես քեզ մոտ գամ և քո անելու գործը քեզ իմացնեմ։ Հանձնարարությունը շատ չափավոր էր, շատ հստակ։ Սավուղը պետք է 7 օր սպասեր։ Սամվել Մարգարեն ասում է, որ իմ գալու գործը նա է լինելու, որ ողջակեզները ես մատուցեմ։ Իսկ դու համբերիր, մինչև ես կգամ և կասեմ, թե ինչ պետք է անես։ Եկեք տեսնենք այդ պատմության ընթացքը ինչ է լինում։ 13-րդ գլուխ։ Առաջի համարում մենք կարդում ենք, որ Սավուղ թագավորը արդեն ուներ զորք, բանակ, և նա գտնվում էր Մաքմասի ու Բեթելի սարում։ Եվ 5-րդ համարում մենք կարդում ենք, և փղշտացիներն են ժողովեցան Իսրայելի դեմ պատերազմ անելու համար։ 30,000 կարգ և 6,000 ձիավոր և ժողովուրդը ծովի եզերքի ավազի չափ շատ էր, և վեր եկան և Բեթավանի արևելյան կողմում Մաքմասի մեջ բանակ տվին։ Անհամեմատ մեծ տարբերություն զորքի։ Սավուղի զորքը շատ փոքրականակ էր, իսկ փղշտացիներինը շատ մեծ։ Եվ 6-7 համարներում մենք տեսնում ենք, որ Իսրայելի զորքը, տեսնելով սա, արդեն վախեցավ, արդեն նեղության մեջ էր, և յուրաքանչյուրը փախավ, ոմանք, իհարկե ոչ բոլորը, ժողովրդից, բանակից, ոմանք փախան, ամեն մեկը մի փոսի մեջ, մեկը մի թփի ետևում թաքնվեց։ Եվ 8 համարում ասում է, որ Սավուղը Սամվելին որոշած ժամանակի չափ 7 օր սպասեց, բայց Սամվելը գաղգաղա չեկավ և ժողովուրդը նրա մոտից ցրվեցավ։ Իրավիճակը այնպիսին է, որ Սավուղի շրջապատող զորքը փախչում է, իսկ Սավուղն է, որպես մարդ, նայում է այս տարբերությանը փղշտացիների զորքի քանակի և իր զորքը փոքրաթիվ, այն էլ այդ փոքրաքանակ զորքը սկսում է փախչել։ Ինչպես կվարվեինք, եթե լինեինք այս իրավիճակում Սավուղի տեղը։ Միթե մենք չէինք ուշադրություն դարձնի մեր կարողությանը, մեր միջոցներին, ինչպես մենք կարող ենք փոքրաքանակ հնարավորությամբ մեծ գործեր ձեռնարկել։ Եվ Սավուղը վախեցավ, Սամվելը չեկավ։ 9-րդ համարից մենք կարդում ենք, և Սավուղ ասեց, ողջակեզը և խաղաղության զոհը ինձ մոտ բերեք, և ինքը մատուցրեց ողջակեզը։
Ինչու համար։ Չէ՞ որ Սամվելը ասել էր. Դու կհամբերես։ Իմ գալու գործը այն է լինելու, որ ես գամ ողջակեզը մատուցեմ։ Սավուղի մտադրությունը կարար լիներ երկու ձևի։ Առաջինը, որ զորքին ցույց տա, կամ սենց ասած աչկերին խապկանք փչի, որ Աստված մեր հետ է։ Զորքին նշնչի, որ Աստված, ահա ես ողջակեզ անում եմ, ու զորքը դրանով հավաստիանա, հավատա, որ Աստված արդեն Սավուղի հետ է։ Այ քեզ խափեություն։ Բայց արդյոք այդպես անելով Աստված իրանց հետ էր։ Իհարկե ոչ։ Ինչու՞։ Որտեղ Սավուղը պետք է հնազանդվեր Աստծո խոսքին։ Խախտելով Աստծո խոսքը մենք չենք կարող հուսալ, որ Աստված մեր հետ կլինի։ Իսկ եթե զոհաբերությունով նա փորձում էր, Աստծուն արդեն ստիպեր, որ Աստված գար իր կողքը կանգներ, միթե մենք կարող ենք ցանկացած մի զոհաբերությամբ կամ ընծաներով, նվերներով Աստծուն ստիպել, որ Աստված մեր ուզած պահին կամ մեր ուզած ձևով մեզի օգնի։ Իհարկե ոչ, սիրելիներ։ Մենք չենք կարող Աստծուն թելադրել, թե Աստված ոնց մեզ օգնի։ Եկեք շարունակենք միտքը։ Եվ մենք տեսնում ենք 10-րդ համարում, եւ երբ որ նա ողջակեզը մատուցանելը վերջացրեց, այն ժամանակ Սամվելը եկավ, եւ Սավուղը դուրս եկավ նրան դիմավորելու, որ նրան բարևել։ Եվ Սամվելը ասեց 11 համարում. Ինչ ես արել։ Եվ Սավուղը ասեց. Տեսա, որ ժողովուրդը իմ մոտից ցվրվում է, արդարացման տարբերակ։ Ցվրվում է, եւ դու քո որոշած օրիդ չեկար, եւ փղշտացիները ժողոված են մաքմասի մեջ։ Այն ժամանակ ասեցի, փղշտացիները հիմա ինձ վրա կիջնեն գաղգաղա, եւ ես տակավին տիրոջ առաջին աղոտք չեմ արել, եւ ես ինձ ստիպելով ողջակեզ մատուցրի։ Ինչ էր խանգարում քեզ, Սավուղ, աղոթեիր։ Ինչ էր խանգարում քեզ, Սավուղ, մնայիր համբերությամբ, սպասեիր, որ Տերը իր լուծումը տար։ Չէ՞ որ Աստված խոստացել էր Մարգարեի բերանով, որ սպասես մինչև գա։ Գուցե սա էր մի փորձություն էր, որ տրված էր քեզ, և դու պետք է գիտակցեիր։ Մեզանից յուրաքանչյուրը արդյոք գիտակցում են այն փոքր իրադարձությունները, այն փոքր արարքները, որի մեջ մենք հաճախ հայտնվում ենք։ Արդյոք գիտակցում ենք, որ դա կարող է վճռորոշ փորձություն լինել մեր համար, Աստծուն վստահելու, Աստծուն հավատալու կամ անհնազանդ լինելու։ Չկան փոքր դեպքեր, սիրելիներ։ Ահա թե Սամվելը ինչ է ասում Սավուղին 13 համարից։ Եվ Սամվելը ասեց Սավուղին. Դու հիմարություն արիր, չպահեցիր քո Տեր Աստծո պատվիրանքը, որ նա քեզ պատվիրել է, որովհետև հիմա Տերը քո թագավորությունը Իսրայելի վրա մինչև հավիտյան կհաստատեր, և դու կմնայիր որպես Աստծո իշխան իր ժողովրդի վրա, և դու հուսալի առաջնորդ կլինեիր։ Բայց դու հուսալի մարդ չեղար, ու Տերը չի կարա քեզ ավելի մեծ հանձնարարություններ առաջարկել։ Եվ 14 համարում կարդում ենք. Բայց հիմա քո թագավորությունը հաստատ չի լինելու, Տերը իր համար իր սրտի համեմատ մի մարդ է ուզում, իր սրտի համեմատ մի մարդ է ուզում, որին իշխան նշանակե Տերը իր ժողովրդի վրա, որովհետև դու չպահեցիր, ինչ որ Տերը քեզ պատվիրել էր։ Գուցե աննշան էր սա երևում քեզ համար, գուցե մի փոքրիկ բան, բայց դու չկատարեցիր։ Մենք չգիտենք, թե որքան մեծ կարող են լինել այն օրտությունները, որ Աստծո խոսքի հնազանդությունից է կախված, սիրուներ։ Աստծո խոսքին հնազանդվելուց կարող են բացվել երկնքի պատուհանները, և հակառակը, Աստծո խոսքից մազաչափ շեղվելը կարող են բերել շատ մեծ դժբախտություններ։ Եվ տեսնենք հաջորդը, թե Աստված ինչ հնարավորություն է տալիս Սավուղին։
Եվ մենք տեսնում ենք, որ Սաուղին Աստված դարձյալ մի հնարավորություն է տալիս, ինչպես մեզանից յուրաքանչյուրին Աստված բազում անգամ հնարավորություն է տալիս։ Կարդում ենք առաջի թագավորած 15-րդ գլուխը։ Այս անգամ փղշտացիները չեն, այլ ամաղեկացիները։ 15-րդ գլխում դարձյալ Աստված Սամվել Մարգարեի միջոցով հանձնարարություն է տալիս Սաուղին։ Եվ ասում, 2-րդ համարից 15 գլխին. Ես հիշում եմ, ինչ որ ամաղեկը արավ Իսրայելին, որ նա ճանապարհը կտրեց, երբ որ նա դուրս էր եկել Եգիպտոսից, երբ որ Իսրայելը դուրս էր եկել Եգիպտոսից, եւ Մովսեսի միջոցով առաջնորդությամբ գալիս էին Քանանի երկիր, ամաղեկը ճանապարհը կտրեց։ Եվ հիմա 3-րդ համարից. Գնա եւ ամաղեկին զարկ, եւ նրա բոլոր ունեցածը նզովեցեք, եւ նրան չխնայես։ Եվ մերցնես մարդից մինչև կինը, երեխայից մինչև կատնակերը, արջարից մինչև ոչխարը եւ ուխտից մինչև էշը։ Այս ազգերը հեթանոս այնպիսի ազգեր էին, որ շատ հաճախ իհարկե այդ ազգերը չունեին մաքրություն, սրբություն, եւ նրանք պխտություն էին անում, նույնիսկ իրենց անասունների հետ սեռական հարաբերություններով։ Եվ գուցե հենց այս պատճառով Աստված ասում է նույնիսկ նրանց անասուններին չվերցնես որպես ավար, պետք չեն, նրանք պիղծ են իմ համար։ Եվ հստակ նորից Աստված Սամվել Մարգարեի միջոցով Սաուղին Աստված հանձնարարում է, որ կոտորիր այդ ազգին, որտեղ նա մի չար վարակ է, մի չար ուռուցք շրջապատի ազգերի մեջ։ Բայց մենք տեսնում ենք արդեն 9 համարը, կարդանք, բայց Սաուղը եւ ժողովուրդը խնայեց Ագագին եւ ոչխարներին եւ արջարների լավերին եւ գերերին եւ գառներին եւ ամեն պատվական բաներին։ Եվ չուզեցին նրանց բնաջինջ անել, այլ բնաջինջ արին բոլոր անար եւ անպիտան անասունները։ Սաուղը ու ժողովուրդը բնաջինջ արին միայն հիվանդներին, տկարներին, բայց ողջ են թողու լավերին եւ նույնիսկ Ագագի ամաղեկացիների թագավորին, այնինչ Աստված ասել էր, որ կոչնչացնես, դրանց անասունները պետք չեն, մի բեր, նրանք հիվանդոտ են, դուք օգտագործելով կվարակվեք, դրանք պիղծ են։ Բայց ինչպես է վերաբերվում Սաուղը։ Գուցե մի պա մեզանից յուրաքանչյուրին տեսնենք այս իրավիճակի մեջ։ Այն պահն է, որ մարդը փորձում է կշռադատել, արդյոք արժի այսպիսի լավ բանը դեն գցել։ Ոնց կարող է Աստված սենց լավ բանը ասի քեզ պեչի։ Կարող է Աստված այդքան էլ լավ չի կողորոշվում իրավիճակի մեջ։ Եվ հաճախ մենք էլ Սաուղի նման մեր սեփական դատողությունը ավելի վստահելով, քան Աստծո խոսքին, ավելի վստահելով մեր սեփական փորձին, ճաշակին, մենք վստահում ենք մեր գաղափարին, քան հնազանդվում Աստծո խոսքին։ Բայց, սիրելիներ, նման իրավիճակներում արդարացնում ենք մենք մեզ։ Դե մի փոքր խախտեմ Աստծո խոսքը, դե մի փոքր ստեմ, մի փոքր գողությունը ոչ մեկին չի խանգարի, դե սա իմ համար, դե այս մեկը Աստված չի հաշվում, այն մեկը այդքան էլ կարևոր չի, ու այսպես ծրվում Աստծո խոսքի ուղուց։ Բայց մենք տեսնում ենք, թե ինչ է լինում 13-րդ համարը, մենք կարդում ենք, և Սամվելը Սաուղի մոտ գնաց։ Բայց մինչև 13 համարը, եկեք 10 համարն էլ կարդանք, շատ կարևոր պահ է։ 10 համարը, և տիրոջ խոսքը Սամվելին եղավ ասելով, զղջացի, որ Սաուղին թագավոր եմ արել, որովհետև ինձանից ետ դարավ։ Արդյոք մենք կուզենք, որ Աստված մեր համար զղջա և այս խոսքերը ասի, որ ասի, ես զղջացի, որ այս մարդուն օգնեցի, օրհնեցի, զղջում եմ, որ այս մարդուն փրկել եմ տարբեր իրավիճակներից, զղջում եմ, որ այս մարդուն այսքան բարձացրել եմ ու այսքան լավ կյանքով ապահովել, զղջում եմ, որ այս մարդուն տվել եմ կյանք,
Միթե մեզանից որևէ մեկը կցանկանա այս խոսքերը լսել իր հասցեին։ Իհարկե ոչ։ Բայց Աստված գիշերը տեսիլքում Սամուելին ասում է. Ես զղջացի, որ Սաուլին թագավոր արի։ Իսկ 13 համարում Սամուելը գալիս է արդեն Սաուլի մոտ եւ ասում. Եվ նրան ասեց Սամուելը, երբ որ Սաուլը տեսնում է Սամուելին, դիմավորում է եւ ասում է Սամուելին է ասում. Տերիցը օրտնյա լինես, տիրոջ խոսքը կատարեցի։ Արդյոք տիրոջ խոսքը կատարեց Սաուլը։ Իհարկե ծիծաղելի է։ Եվ Սամուելը ասեց. Ապա այս ոչխարների ձայնը ի՞նչ է, որ գալիս է ականջիս, եւ արջարների ձայնը, որ ես լսում եմ։ Եվ Սաուլը ասեց. Ամաղեկացիները բերին նրանց, որովհետեւ ժողովուրդը խնայեց լավ ոչխարներին եւ արջարներին, որ նրանց քո Տեր Աստծուն զոհ մատուցենք։ Տեսեք Սաուլի խոսքերը. Ժողովուրդը բերեց, որ քո Տեր Աստծուն զոհաբերենք։ Այսինքն փոխարենը դու շնորհակալ լինես, որ ես լավ բան եմ բերել, քո Աստծու մատուցանենք, դու դեռ ինձ մեղադրում ես Սամուել։ Որքան հաճախ է լինում, սիրելիներ, շատ քրիստոնյաներ փոխարենը ուղիղ հետևելու, հնազանդվելու Աստծու խոսքին, դեռ ապստամբում են Աստծո եւ Աստվածաշնչի դեմ, մեղադրելով Աստվածաշունչը, որ շատ խիստ է ու շատ սուղ է մոտենում, բայց այստեղ մենք տենում ենք, որ Սաուլը չհնազանդվեց եւ արդարացնում է իր մեղքը։ Սա ցավ էր Սամուել Մարգարեի համար։ Եվ Սամուել Մարգարեն մենք տենում ենք հետագա համարների մեջ, որ դարձյալ դիտողություն է անում, Աստծո խոսքն է հայտնում եւ ասում է, որ դու մերժվեցիր, որ արդեն Աստված մերժեց քեզ եւ քո թագավորությունը տվեց մեկ ուրիշի։ Իհարկե մենք գիտենք, որ նա Դավիթին է տալիս Աստված, որովհետեւ Դավիթը իր նեղ ժոպեներին, նեղ իրավիճակներին խնդրում էր միշտ Աստծուն, ապավինելով նրա օգնությունը։ Երբ որ մի անգամ կելացիների մոտ նա թաքնվել էր Սաուլի հետապնդելուց, որտեղ Սաուլը իմանալով, որ Դավիթն է լինելու հաջորդ թագավորը, ու որ Աստված է նրան օրհնել, Աստված է նրան դրել, նա հետապնդում էր, որ Դավիթին սպանի, եւ կելացիների զորքի մեջ, կելացիների ժողովրդի մեջ լինելով, Դավիթը իմանում է, որ Սաուլը գալու է նրան հետապնդի, եւ Դավիթը նեղ պահին, ճգնաժամային վտանգի մեջ դիմում է Աստծուն. Տեր, ինչպես վարվեմ։ Տեր, ասա, ինչպես ես քայլերս անեմ։ Ահա թե Աստծո սրտի ուզածով մարդը ինչպես է երևում։ Եվ Աստվածը ընտրում է Դավիթին։ Իսկ այստեղ տեսեք 22 համարում արդեն Սամուել Մարգարեն ասում է. Եվ Սամուելը ասեց. Միթե Տերը այնքան հավանում է ողջակեզների եւ զոհերի, ինչպես տիրոջ ձայնին լսելուն, ահա հնազանդությունը զոհից լավ է եւ ականջ դնելը խոյերի ճարպից։ Միթե կարծում ես, որ Աստծուն կարելի է կաշառել քո նվերներով ու քո զոհերով, ահա հնազանդությունը զոհից լավ է եւ ականջ դնելը խոյերի ճարպից։ Ականջ դնելը եւ Աստծո խոսքին հստակ հնազանդվելը, դա է ուրախացնում Աստծուն։ Առակած 27 գլխի 11 համարում այսպես է ասում. Որդեակս, իմաստուն եղիր եւ սիրտս ուրախացրու, որ ես պատասխան տամ ինձ անարգողին։ Ո՞վ է անարգողը, ո՞վ է մեղադրողը, չարը։ Չարն է Աստծուն մեղադրում, որ Աստված իր զավակներին օգնում է, իր զավակներին քրկում է, բայց Աստված ասում է իմաստուն եղիր եւ սիրտս ուրախացրու, որ ես պատասխան տամ ինձ անարգողին։ Ուրախացրու քո հնազանդությամբ, ոչ թե ընծաներովդ, ոչ թե նվերներովդ, այլ քո իմ խոսքին հստակ հնազանդությամբ։ Եվ մենք տենում ենք արդեն այս պատմության վերջում, Սաուլի պատմության վերջում, առաջի թագավորած 22 գլխում, ինչ է պատահում 22 գլխում մենք տենում ենք, որ Դավիթը շարունակում է փախնել Սաուլի պատճառով թաքնվել
Եվ մի անգամ, երբ Դավիթը թաքնվում է քահանայի, քահանապետի վրաններում, կարծելով որ քահանապետի վրաններում Սավուղը չի հետապնդի իրեն եւ չի գտնի, բայց լսում է, տեղեկանում է, որ Սավուղը իմացել է եւ շուտով գալու է, որ իրեն սպանի։ Նա չի ցանկանում, որ քահանայի ընտանիքը հանկարծ տուժի։ Նա հեռանում է, ու երբ որ Սավուղը գալիս է, հասնում է այդտեղ նոբ քաղաք, նա հարցնում է Աքիթոփելին եւ Աքիմելեքի մասին, եւ Աքիթոփելը ասում է, որ Աքիմելեքը քահանան թաքցրել է Դավիթին, եւ Աքիմելեքին ասում է 14 համարում. Պատասխանեց թագավորին եւ ասեց. Քո բոլոր ծառաների մեջ ով կա Դավիթի պես հավատարին, որ թագավորի փեսա է, հրամաններիդ լսող եւ քո տան մեջ պատվավոր։ Քահանան ասում է՝ «Միթե Դավիթը սխալ է արել, ինչու ես հետապնդում»։ Եվ Սավուղը այս գրքի մեջ մենք տեսնում ենք հետագա պատմության ընթացքում, որ Սավուղը Աքիմելեք քահանային եւ նրա բոլոր տունը սրով ոչնչացնում է, կոտորում է։ Ահա թե ինչի է բերում, սիրելիներ, փոքր աննշան թվացող արարքը։ Ինչի են բերում փոքր մեղքերը, երբ որ մենք ուշադրություն չենք դարձնում։ Սավուղը, որ մի անգամ իր թագավորության սկզբում ամաղեկացիներին խնայեց, գթություն դրսևորեց, այդ փոքրիկ անհնազանդությունները բերեցին եւ նրան դարձրեցին ավելի չար մարդ, Աստծո խոսքը մերժող, եւ նրա արարքները հանգեցրին նրան, որ նա քահանաների մի ամբողջ ազգ կոտորեց։ Չէ՞ որ մենք ժողովրդական ասացվածք ունենք, որ ձի ձու գողացողը ձիել է գողանում։ Փոքր մեղքերը բերում են մեծ մեղքերի են մեզ հանգեցնում, չկա չնչին արարքներ։ Նայեք Եդեմում, գուցե շատերը մեղադրում եք Եվային, որ Եվան քաղեց պտուղը եւ կերավ։ Չէ՞ որ չնչին արարք էր, մի փոքր թույլ, շատ քիչ, բայց ինչ հետևանք թողեց։ Հետևանքը նա եղավ, որ Եվայի ու Ադամի որդիները միասին կռվեցին, եւ մեկը սպանեց մյուսին, Կայենը սպանեց Հաբելին։ Նոր կտակարանում մենք տեսնում ենք, որ Հիսուսը մեզ սովորեցնում է, սիրելիներ։ Հիսուսը ասում է Լեռան քարոզում փոքր մեղքի մասին, փոքր արարքի մասին, 5-րդ գլխի 22 համարում. Բայց ես ասում եմ ձեզ, թե ամեն ով որ զուրտեղը բարկանա իր եղբորը, պարտական կլինի դատաստանին, եւ ով որ իր եղբորը ասե հիմար, պարտական կլինի ատյանին։ Շատ չնչին բան, անպատվել, վիրավորել, հիմար ասել հիմար։ Միթե կարելի է ուրիշ ձևով հասկանալ Հիսուսի խոսքերը։ Հիսուսը ասում է, որ չկա փոքր արարքներ, չկան չնչին խոսքեր, չկան փոքր գործեր։ Բայց այս ամենի մեջ չպետք է մենք հուսահատվենք, որովհետև ինքը Տերը խոստացել է, որ ես ձեր մեղքերը կջնջեմ եւ կգցեմ իմ մեջքի հետևը եւ չեմ հիշի դրանք, թե փոքր թե մեծ, միևնույն է, մեղքը զզվելի Աստծո աչքերին, եւ Աստված ասում է, ես կջնջեմ։ Եւ Աստվածաշնչի խոսքերում Պողոս Առաքյալը Եբրայեցի 4 գլխի 15 համարում այսպես է ասում, որովհետև ոչ թե այնպիսի քահանապետ ունենք, որ չկարողանա կարեկից լինի մեր տկարությանը, այլ այնպիսի ամեն բանով փորձված մեր նմանությամբ, բայց առանց մեղքի։ Այնպիսի մենք միջնորդ ունենք, որ կարող է բարեխոսել մեր համար, թե փոքր թե մեծ, նա կարող է այդ ամենը մաքրել մեզանից եւ ջնջել ամեն մի մեղք իր արյան գնով։ Առաջի Հովանեսի առաջի գլխի 9 համարում Հովանես Առաքյալը ասում է այն միակ լուծումը, թե ինչպես Աստված կջնջի մեր մեղքերը։ Ապա թե մեր մեղքերը խոստովանենք, նա հավատարիմ է եւ արդար, որ մեր մեղքերը թողի մեզ
Եվ սրբի մեզ ամեն անիրավությունից։ Երբ որ մենք գնում ենք Աստծո մոտ, երբ որ մենք խոստովանում ենք, թեև չնչին, թեկուզ փոքր, Աստվածաշունչը ասում է, որ չպետք է ոչ մի բից, ոչ մի մեղք տեղ գտնի մեր անվան դիմաց։ Երկնային գրքերում ոչ մի բից չպետք է արատավորի մեր փրկությունը։ Դրա համար Սուրբ Գիրքը ասում է, եթե մենք խոստովանում ենք մեր արածները, եթե մենք զղջում ենք մեր արածների համար, նա հավատարիմ է եւ արդար, որ թողի մեզ մեր մեղքերը եւ սրբի մեզ ամեն անիրավությունից։ Որտեղ Եսայա Մարգարեի առաջի գլխի 18 համարը ասում է Աստված, եթե ձեր մեղքերը կրկնակի կարմրի պես լինեն, ձյունի պես պիտի սպիտականան, եթե որթան կարմրի պես լինեն, ասրի պես պիտի ջերմակ դառնան։ Աստված խոստացել է, սիրելիներ, պարզապես պետք է գնալ նրա մոտ և խոստովանել մեր սխալները, մեր արարքները չարդարացնենք, ինչպես Ադամն ու Եվան արեցին և այդ սխալը թույլ տվեցին։ Եկեք մենք այդ արարքը չանենք և խոստովանենք, նա հավատարիմ է և արդար, որ կթեթևացնի, կսրբի մեզ և կների մեզ ամեն բան։ Թող Աստված օրհնի ձեզ և կարողանանք մենք լավ գիտակցել, որ չկան չնչին արարքներ։ Մեր արարքներով կամ մենք արժանանում ենք Աստծո գովասանքին, կամ մեր արարքներով զրկում ենք մեր փրկությունը մեզանից, զրկում ենք երջանիկ լինելու հնարավորությունը, զրկում ենք մեզ երկնքի պատուհանների օրհնությունից։ Թող Աստված օրհնի ձեզ, խոստովանեք Աստծուն, և նա ինքը մեզ կազատի։ Պետք չի գնալ երկար տեղեր, մեծ ճանապարհորդություններ կատարել, որպեսզի արժանանանք մեր տիրոջ գտությանը։ Տերը մոտիկ է մեզ, և նա ասում է, եկեք ինձ մոտ ամեն վաստակածներ և բեռնավորվածներ, և ես հանգիստ կտամ ձեզ։ Գնացեք և խոստովանեք ամեն ինչ, որ կա ձեր մեջ, ձեր սրտում։ Թող Աստված օրհնի ձեզ, մնացեք խաղաղությամբ։ Ստեսություն ձեզ։